Ադրբեջանական զինված ուժերը հոկտեմբերի 14-ի երեկոյան կրակեին բացել Արցախի արևելյան սահմանագոտում տեղակայված պաշտպանության բանակի մարտական հենակետի ուղությամբ, ինչի արդյունքում հրազենային վիրավորում էր ստացել 6 զինծառայող։ Միջադեպի մասին անհապաղ տեղեկացվել է Արցախում ՌԴԽ ԱՂԱՊԱ զորակազմի հրամանատարությունը, ավելի ուշ տեղեկացրել էր պաշտպանության բանակը։ Ինչու է թշնամին կրկին ակտիվացել թիրախնդրելով մարդկային կյանքեր, ինչ նպատակ է հետապնդում, ինչ իրավիճակ է այս պահին, հնարավոր է արդյոք լայնամասշտաբ ռազմական գործողությունների վերսկսման վտանգ, հարցերի շուրջ թարմ տեղեկություններ ենք փորձել ստանալ Արցախի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության անվտանգության օրինապահության հարցի մշտական հանձնաժողովի նախագահ միասնական հայերենի քմբակցության պատգամավոր Սեյրան Հայրապետյանից։ Պարոն Հայրապետյան, 3 ադրբեջանի զինված ուժերը հարվածային աթեհեսներ են կիրառել Արցախի արևելյան սահմանագոտում, որպես թիրախնդրելով մարդկային կյանքեր։ Ինչ տեղեկություններ ունեք իրականում, ինչի հետևանք էր այս ամենը, այն դեպքում, երբ ռուս խաղաղապահները ըստ էության համաձայնագրի շրջանակներում պետք է որ հսկեին իրավիճակը եւ նմանատիպ դեպքեր պետք է որ չգրանցվեին։ Այնուամենայնիվ մենք տեղեկացանք, որ հետաքնություն է վարվում, բայց իրականում այս պայդրությամբ մեզ ինչ նորություններ կարող եք հայտնել, այդ ամեն ինչի հետևանքեր։ Ուրեմն 3-րդ անգամ ադրբեջանական զինված ուժերը սադրանքի դիմեցին։ Նպատակը և պատճառը մեկն է։ Ի սկզբանե խախտելով մեզ համար այդքան ցավալի երակող համաձայնագրի հայտարարության պայմանները, որոնք այնպես չեն պահպանում նրանք, խուճապ մտցնել Արցախում ապրող մեր հայրենակիցների մեջ, որպեսզի Արցախը հայաթափեն։ Ադրբեջանը այդ քաղաքականությունը վարում է հետևողական, գնալով ավելի, դիմելով ավելի մեծ զինատեսակների, ավելի մեծ սադրանքների, և այդ ամենը իրականացում է մեր սահմաններին, նաև ցանկանալով ռուսական խաղաղապահ զորքերի նկատմամբ վստահությունը իջեցնել, հարված հասցնել նաև նրանց իմիջին, բայց այդ ամենը կատարվում է Արցախում ապրող մեր հայրենակիցների մեջ խուճապ մտցնելու, դա իր ձեռագիրն է, ինչպես տեսել ենք վերջի նոյեմբերինից հետո մինչև այսօր, դա առաջի դեպքը չէ, որ իրականացվում է։ Այսօր մենք ունենք 6 վիրավոր, պաշտոնական տեղեկագրություններում դուք հանդիպել եք, մեր բժիշկները հուսադրում են, որ նրանցից ոչ մեկի կյանքին վտանգ չի սպառնում, պայքարում են, ամեն ինչ անում են, մենք մեր կողմից նույնպես առողջություն ենք ցանկանում, կոնկրետ դեպքի վայրից և այլ մանրամասներ, ինչ որ անհրաժեշտ է, պաշտոնական տեղեկագրություններում կան։ Պարոն Հայրապետյան, այսօր եւս ժամինի մոտակայքում ադրբեջանական զինված ուժերը ըստ պաշտոնական հաղորդագրության եմ ասում, զինված ուժերը կրակ են բացել Արցախի Հանրապետության հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված պաշտպանության բանակի ստորաբաժանման սային տարական մեքենայի ուղությամբ, հայկական կողմից ըստ նույն տեղեկությունների տուժածներ չկան։ Այս պահին ինչ իրավիճակ է։ Այս պահին ընդհանուր սահմաններում իրավիճակը հանգիստ է, ճիշտ եք նկատել, առավոտյան կողմերին նույնպես սադրանքի են դիմել, ադրբեջանական կողմը թիրախավորել են մեր սանիտարական մեքենան, բայց այս պահին իրավիճակը կայուն է, և իրականում այն ինչ անում է Ադրբեջանը, դա պլանավորված կամ խամտածված իրականացնում է, որպեսզի, ինչպես նշեցի, նման խուճապ առաջացնի և այլը, բայց ես Արցախի ժողովրդի հետ հանդիպումներից և մեր կամքը ցանկանում եմ արտահայտել, որ ինչ սադրանքի էլ դիմեն, մենք ապրելու ենք Արցախում, ճիշտ է, դա մեզ համար շատ թանկ է արժենում, բայց մենք ապրելու ենք, գոյատևելու ենք հանուն Արցախի Հանրապետության ապագայի։ Իսկ ինչ վերաբերվում է, թե ինչ պիտի անենք, որպեսզի նմանատիպ սադրանքների չդիմի,
դա մենակ մեզանից չի կախված, մենք գիտենք դրանց ձեռագիրը, այստեղ արկա խաղապահ ուժերը ինձ թվում է պիտի նույնպես շարունակեն իրենց գործունեությունը ու ավելի հստակ գործեն ու նույն հարթության վրա չդնեն ագրեսոր կողմին ու պաշտպանվող կողմին։ Այսօր պաշտպանության բանակը եւ ռուս խաղապահները մեր ժողովրդի խաղաղության երաշխավորն են, բայց Ադրբեջանը, նորից եմ կրկնում, շարունակելու է իր ձեռագիրով գործել։ Այստեղ կարևոր է նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի դիտորդների կողմից աշխատանքների ծավալումը, որպեսզի միջազգային հանրությունը նույնպես, ինչպես նախկինում 94 թվականի զինադադարից հետո, միշտ դնում էին մեկ հարցության վրա, որ զինադադարի ռեժիմը խախտվել է, կողմերին կոչ են քանում խաղաղության, որ կողմերին է կոչանում, ես էլ իրանց եմ հարց տալիս, եթե մենք չենք կրակում, ագրեսիայի չենք դիմում, սադրանքի չենք գնում, ինձ ինչի ես կոչանում, ով որանում է նրանել կոչ արեք, և այդ հավասարության նշանը դնելով եկել ենք հասել այն աստիճանին, այն պահին, որ 2020 թվականի սեպտեմբերի ագրեսիան ամբողջ աշխարհը լուր հայացքով նայում էր, որպես և լեգիտիմություն էր տալիս դրան, որպես Ադրբեջանի ինքնիշխան տարածքների ազատագրում իր կողմից, այնինչ ոտնահարվել են մարդու իրավունքները, ազգերի ինքնորոշման իրավունքները և ձևավորված Արցախի Հանրապետության տարածքի և ժողովրդի նկատմամբ իրականացել է հանցագործություն։ Պարոն Հայրապետյան, երեք կես գիշերին մոտ համացանցում նաև տեղեկություններ տարածվեցին, որ թշնամին նաև կրակում է Շուշիում տեղակայված ադրբեջանական դիրքերի կողմից, դա որքանով է իրականությանը համապատասխանում։ Ուրեմն երեք ես նաև մեր պաշտոնական տեղեկագրության ուշացման պատճառով կարող եմ ասել, ինֆորմացիոն այդ վակումի պատճառով ինֆորմացիա է սոցցանցերում և լրատվամիջոցներում տարածվել, որ ամբողջ երկայնքով մարտական գործողություններ են գնում, կան զոհեր և այլը, որը իրականությանը չի համապատասխանում, կոնկրետ եղել են այդ նշված վայրերում, որի մասին մենք խոսեցինք, նշված վայրում և նպատակաուղված թիրախավորվել է մեր զինծառայողները։ Իսկ մյուս վայրերում հարաբերական հանգիստ է ու միջազգեր չեն գրանցվել։ Պարոն Հայրապետյան, ինչու հենց այս օրերին, այսպես ասած, ակտիվացավ թշնամին։ Ուրեմն դուք գիտեք, որ մի քանի օր առաջ նույնպես Մարտակերտի խաղաղ բնակիչը տիրախավորվել է դիպուկահարի կողմից, ծողագործը մեր շինարարը աշխատանք կատարելիս տիրախավորվել է և զոհվել։ Դա ինքնանպատակ չի անում Ադրբեջանի կողմը, ինչպես գիտենք, հայտարարել էր, որ Արցախի հարթ չկա, Ղարաբաղ չկա, դա կա հայկական համայնք, որը իմ քաղաքացիներն են, բայց նաև միջազգային հարթակներում և Մինսկի խմբի կողմից և մեր գործընկերների կողմից ռազմավարական ամենաբարձր մակարդակներով նշվում է, որ Արցախի հարցը չի ուծվել, Արցախի հարցը կա ու նաև քաղաքական այդ հարթությունում ինքը այդ դիսկոմֆորտը ապրելով գնում է այն ծրագրին, որպեսզի ապակայունացնի իրավիճակը։ Նաև մյուս հարևանների հետ ոչ անգամ կայուն ու գործընկերային հարաբերությունները, որը ձևավորում է այսօր քաղաքական հարթությունում։ Պարոն Հայրապետյան, դրանով ակտիվացնում է սադրանքները։
Պարոն Հայրապետյան, ըստ պաշտոնական տեղեկագրի, 3 ադրբեջանական զինված ուժերը հարվածային աթեհեսներ են կիրառել, բայց նշվում է, որ զինվորները վիրավորվել են, հրազենային վնասվածքներ են ստացել մեր զինվորները։ Այս դեպքում այստեղ հակասություն չկա, աթեհեսներից պետք է որ բեկորային վնասվածքներ ստանային։ Տարբեր լրատվամիջոցներ տարբեր ինֆորմացիա են տեղադրում, բերեք առաջ չընկնենք, նախաքննական մարմինները զբաղվում են, ավելի կոնկրետ ես ավելի ինֆորմացված եմ, բայց ավելի կոնկրետ տեղեկությունը պաշտոնական կտան։ Այսինքն պահին եզրակացություններ անել, այն որ բեկորային վնասվածներով են մեր զինվորները տեղափոխվել հիվանդանոց զինվորական, և հանրապետական բժշկական կենտրոն տա միանշանակ է, իսկ մյուս թե ինչ սինատեսակի մասինա խոսքը, եզրակացությունը պաշտոնական կտեղադրվի։ Այսինքն ակնհայտ է, պարոն Հայրապետյան, որ միայն աթեհեսներ չեն կիրառվել։ Բերեք սպասենք պաշտոնական հաղորդագրությունների։ Ախր պարոն Հայրապետյան, պաշտոնական հաղորդագրություններին արդեն ժողովուրդը կարծես թե թերահավատորեն է մոտենում, հաշվի առնելով, որ 44-օրյա պատերազմի ընթացքում էլ մենք ամեն օր ըստ պաշտոնական հաղորդագրությունների լսում ենք, որ իրավիճակը վերահսկողության տակ է, մենք կարողանում ենք արժանի հակառված հասցնել, բայց փաստորեն տեսանք ունեցանք այն, ինչ ունենք, դրա համար խնդրում եմ գոնե Համաձայն եմ ձեզ հետ, որ այն ինչ չպետք է թաքցնվի, այն ինչ պետք է իրականում ասվի, պիտի ասվի, իսկ ինչ վերաբերում է հրազենային վիրավորումից և այլը, կոնկրետ մենք ականատես չենք եղել հրազենային վիրավորումով հիվանդանոց տեղափոխված, դրանք եղել են բեկորային, իսկ իսկվում այդքանը բավարարա, արդեն կոնկրետ նախաքնության արդյունքներում պարզ կդառնա ու կնշվի, դա ինձ թվում է թաքցնելու ոչինչ չկա այդտեղ, ականանետով են խփել, թե հարվածային անօթացույով, դրամասին ավելյալ կտեղեկացնենք, չկա այդպիսի միտում, ինչ որ բան թաքցնելու։ Շատ լավ, պարոն Հայրապետյան, 3 կրկին համացանցում կեսգիշերին զինվորների ծնողներ բարձրաձայնեցին, որ տղաներին դիրքեր են բարձրացրել, այսինքն զորքը առաջին պատրաստվածության է բերվել։ Այն ինչ վերաբերում է պաշտպանության բանակին, նա իր գործողությունները կատարում է համապատասխան ստեղծված իրավիճակին, և դրամասին մեկնաբանություններ ինձ թվում է պետք չի, իսկ թե ով է ինչ գրել, ինչ աստիճանի, ինձ թվում է գրող մարդկանցից շատերը չգիտեն էլ ինչի մասին են գրել։ Ամփոփելով մեր զրույցը, այս պահի դրությամբ լայնամասշտաբ ռազմական գործողությունների վերսկսման վտանգ կա, թե ոչ։ Դուք այնպիսի հարց եք տալիս, որը որ բոլորս կուզեինք իմանայինք, բայց ստեղծված իրավիճակից և բոլոր հանգամանքները իմի բերելով հուսով ենք, որ այդպիսի իրավիճակ չի ստեղծվելու, մանավանդ որ ռուս խաղաղապահների ներկայությունը Արցախում որպես զսպող մեխանիզմ է գործելու, և այսօր Արցախում գտնվող յուրաքանչյուր քաղաքացի զինվորը ու հերոս, իսկ պաշտպանության բանակը կատարում է իր ֆունկցիաները, ինչքան էլ դժվար լինի, ինչքան էլ վիրավոր լինի մեր վերջի պատերազմի արդյունքներով, հույսում ենք, որ դրան չի հասնելու։ Այսինքն նաև չեք բացառում։ Այս պահին իրավիճակը կայուն է նոր ինչ-որ տեղեկություն լինելու դեպքում տեղեկացնենք, բայց նման զարգացում կոնկրետ ես չեմ կանխատեսում։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Հայրապետյան, թարմ տեղեկություններ հաղորդելու համար, թեև մենք առավել նորություններ էինք ակնկալում ձեզանից, բայց դուք ևս մեզ ուղղորդեցիք դեպի պաշտոնական տեղեկագրին հետևելուն։ Ես ներկայացրեցի այն, ինչ որ իրականում կա,
Իսկ պարոն Հայրապետյան, ես ներկայացրեցի այն, Իլոնա ջան, ինչ որ իրականում կա, ես շոուների սիրահար չեմ, ոչ էլ ճիշտ կլինի ճշտված տեղեկություններ, խուճապային տեղեկություններ կամ այն այնպիսի տեղեկություններ, որը կարող է աճո լինել ականջներին, բայց իրականության հետ չհամապատասխանել։ Իրականում լինելով այդ ամենի կիզակետում ներկայացրել են սթափ իրավիճակը, ինչ որ գոյություն ունի, ինչ կատարվել է և ինչ իրավիճակ հիմա իրականում կա։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզանից, պարոն Հայրապետյան, ձեզ եմ շնորհակալ, իրականում խաղաղ լուրերի ենք սպասելու, հույս ունենք, որ այդպես էլ կլինի։ Շնորհակալ եմ, լավ եղեք, տեսություն։